գողացել են, այստեղ ճիշտ է տարածքին գողացել են Բաբկեն Ասրյանին, գողացել են։ Երկրորդ, ամբողջ օրը, գիշեր թե ցերեկ, այս պատերի տակ իրենց թվում է մենք չենք տեսնում իրենց, բայց ըստեղ են, բանի տեղ չենք դնում ուղղակի, հիմա դնելու եմ, խնդիր չկա, իրենց ճանապարհներին անընդհատ բացահայտել եմ, բան չեմ ասել, քաղաք ասել եմ գնացեք, բայց էլ չկա այդպես բան։ Այս պատերի տակ զբռնում են օպերատիվ ծառայողներ, հաց ուտողներ, հաց գողացողներ, արյունով հաց գողացողներ եւ հաց ուտողներ։ Ձեզ ասում եմ, տղերք, ով որ կակ, որտեղ որ կակ, որ ժամին ուզում եք, մի ես մինչեւ առավոտ 4-5-ը արթուն եմ, որ ժամին ուզում եք, ձեր տերերի հետ միասին ասում եմ, որտեղ տեսա, որտեղ հանդիպեցի, էլ այլևս մեղմ չեմ խոսալու ձեր հետ, դուք չկաք, ինչպես ձեր ղեկավարները չկան, այնց էլ դուք չկան, դուք հրաման կատարող եք, ստրուկ եք, գերի եք, ու ձեզ ասում եմ, ինչ եմ հիմա շատ խաղաղ եմ վերաբերվել, եկել եմ, բարև եմ տվել, գնացել եմ, ասում եմ, շարունակեք նույն ձևով, կստանաք ավելի ծանր, ձեր նկարներն էլ ենք դնելու, ամբողջ, ասում եմ, ով սխալ քայլ արեց, հանրային պախարակմանը ենթարկելու ամենավերջին աստիճանի, ինձ էլ հետաքրքիր չի, փողոցում ինչ կասեն, ինչ չեն ասի, կարևոր չի, գողեք, ուրեմն գողի արժանի պատիժ պիտի ստանաք, ավելի ճիշտ գողացող եք, ոչ թե գողեք, գողացող եք, գողացողին էլ արժանի պիտի ստանաք։ Հիմա ես ձեզ բաց ասում եմ, օպերներ եք, ինչ եք, չգիտեմ ով եք, այստեղ էլ կաք, որ Վարկյանին տեսա իմացե, կամ փախնելու եք, կամ ստանալու եք, այսքանը, ինչպես որ ձեր ստախոս Վախկոտնը փախել էսօր, այդպես էլ դուք։